նախարարության շենքի դիմաց ինչ նամակ եք պատրաստել, ինչ Իհարկե կասեմ, նախ շատ շնորհակալություն հարգելի մամուլի ներկայացուցիչներ արձագանքելու համար եւ այսօր այստեղ գտնվելու համար, իսկ մեր այստեղի այցի պատճառը շատ պարզ է, հերթական խաբեությունն է, հերթական զիջումներն են, հերթական տարածքի զավթումներ են, որը տեղի է ունեցել Ադրբեջանի կողմից եւ շատ հստակ փաստերով ես հիմա ձեզ կներկայացնեմ։ Խոսքը վերաբերվում է նրան, որ օրեր առաջ Միասնության թևեր քաղաքական նախաձեռնության ղեկավար Արման Թաթոյանը հրատապ մամուլի ասուլիս հրավիրեց եւ այնտեղ ներկայացրեց, որ Ադրբեջանը իրականացրել է ներխուժումներ, հերթական անգամ ներխուժումներ է իրականացրել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք, ի հակառակ Նիկոլ Փաշինյանի եւ գործող վարչակարգի կեղծ եւ սուտ պնդումներին, որ բացարձակապես ոչ մի ներխուժումներ չկան, որ ամեն ինչ վերահսկելի է, մենք ունենք հստակ փաստեր, ընդ որում այս փաստերը երկարատև ուսումնասիրությունների, հետազոտությունների արդյունք են պրոֆեսիոնալների կողմից, մենք ունենք նաեւ արբանյակային լուսանկարներ, որտեղ շատ հստակ երևում է, թե ինչ է տեղի ունեցել եւ ինչ են արել ադրբեջանցիները։ Շատ հստակ։ Եկեք ցույց տամ ձեզ նկարները։ Սրանք այն փաստաթղթերն են, որոնք ես պատրաստում եմ հանձնել Պաշտպանության նախարարություն, Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանից պատասխան պահանջելով, թե ինչու են նրանք հերթական անգամ խաբել, ստել մեր հասարակությանը, չեն ասել, որ Ադրբեջանը ներխուժում է իրականացրել, մասնավորապես Վարդենիսի տարածաշրջանի հատվածում տեղի ունեցել դիրքային առաջ խաղացումներ, ամրացրել են նրանք իրենց դիրքերը։ Հեսա ես նկարները ձեզ շատ հստակ ցույց կտամ, որպեսզի մեր հայրենակիցների համար էլ բարձր նայեք։ Գեղարքունիքի մարզի սիրելի լրագրողներ, Վարդենիսի տարածաշրջանում տեղի ունեցել ադրբեջանական դիրքերի շինարարություն։ Ընդ որում, եթե մենք նայում ենք արբանյակային լուսանկարներով, հուլիսի 2025 թվականի հուլիսի 31-ի դրությամբ այս դիրքերը չկային։ Այս դիրքերը սկսել են կառուցվել, տեղի ունեցել ամրաշինական աշխատանքներ, որոնց արդյունքում ամբողջ Վարդենիսի տարածաշրջանը սոտկի հանքը, նայեք, սա մեր հատվածն է եւ ադրբեջանական դիրքերի առաջխաղացումները։ Սոտկի հանքը ամբողջովին գտնվում է ադրբեջանական վերահսկողության եւ դիտարկման տակ, ինչպես նաեւ Կուտ գյուղը եւ Վարդենիսի տարածաշրջանի մնացած գյուղերը ամբողջովին գտնվում են Ադրբեջանի դիտարկման տակ, ճանապարհը, միջպետական ճանապարհը եւ այդ գյուղերից եւ միջպետական տանող ամբողջ այդ հատվածը եւս գտնվում է վերահսկողության տակ, ինչպես նաեւ մեր բոլոր նայեք, սիրելի հայրենակիցներ, նայեք, սիրելի լրագրողներ, նայեք ինչ է տեղի ունեցել։ Ադրբեջանցիները առաջ խաղացում են ունեցել, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում դիրքեր են կառուցել, ամրաշինական աշխատանքներ են տեղի ունեցել, ականանետային եւ այլ ռազմատեսակների խրամատներ են փորվել եւ այդ դիրքերից նրանք ամբողջովին վերահսկում են այդ տարածաշրջանը, Սոտկի հանքը, գյուղերը, միջպետական ճանապարհը, թե ինչպես են գյուղերը կապվում միջպետական ճանապարհի հետ, ամբողջը վերահսկողության տակ է։ Եվ սա տեղի է ունեցել, նորից եմ կրկնում, 2025 թվականի ընթացքում։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի, Սուրեն Պապիկյանի այն սուտը, որ Հայաստանի Հանրապետությունը տարածքներ չի կորցրել 2025 թվականին, մեր այս հստակ բացահայտումներով հերկվում է։ 2025 թվականին Հայաստանը ունեցել է տարածքային կորուստներ, թե Վարդենիսի տարածաշրջանում, թե Ջերմուկում նույնպես, նայեք, սա Վարդենիսի տարածաշրջանի այս հատվածներն են, կոնկրետ հստակ սելակներով նշած, ընդ որում արբանյակային լուսանկարներ են տեղի ունեցել, որ անհնար է հերքելը, բացարձակապես ոչ մի պարագայում ոչ ոք չի կարող հերքել, որ այս փաստաթղթերը սուտ են։ Սրանք իսկություն են, սրանք ճիշտ են, սրանք ապացուցում են եւս մեկ անգամ, որ Ադրբեջանը ուղղակի կտոր ներխուժում է Հայաստան, կտոր վերցնում է մեր հայրենիքի տարածքները, իսկ այս մարդիկ, գործող իշխանությունները հերթական անգամ խաբում են, հերթական անգամ ստում են, ճշմարտությունը չեն ասում, խաբում են ժողովրդին, իսկ մեր այս բացահայտումներից հետո դուք բոլորը տեսաք, ինչ լկտի պահվածքով, փողոցային բառապաշարով ուղղակի մերկապարանոց հայտարարություններ սկսեցին անել, եւ մենք նրանց հստակ ասում ենք, պարոնայք, մենք ունենք փաստեր, մենք ունենք արբանյակային լուսանկարներ, մենք ունենք կոորդինատներ, մենք բոլոր փաստերը ունենք։ Եթե դուք կարող եք, ոչ թե մերկապարանոց հայտարարություններ արեք, այլ հստակ փաստերով հերքեք։ Եթե չեք հերքում, պատասխան տվեք մեր հանրությանը, մեր հասարակությանը, ինչու եք խաբել։ Ադրբեջանը նորից ներխուժել է Հայաստան, նորից անվտանգային խնդիրները առաջացրել Ջերմուկի տարածաշրջանում եւ Վարդենիսի տարածաշրջանում, իսկ այս մարդիկ ուղղակի իրենց այդ կարկանդակներ ուտելով են զբաղված։
սահմանազատման արդյունքում։ Այս խնդիրները չեն կարող կարգավորվել սահմանազատման արդյունքում, որովհետև Ադրբեջանը, նորից եմ կրկնում, ներխուժել է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք։ Սա սահմանային հարց չի։ Սա Հայաստանի սուվերեն տարածքի ներխուժումը, սա անվտանգային շատ մեծ խնդիր է։ Իսկ այդ բոլոր նրանց այդ խոսակցությունները, որ մենք չգիտենք, մենք չենք կարող ինքն ավելի լավ տեղյակ են իրենք բացարձակապես խաբում են, ստում են, որովհետև նրանք չեն կարող ուղղակի հատկապես իրենց այս խաղաղության քարոզից հետո կանգնել ասել դե գիտեք մենք 2025 թվականին ենք տարածքներ կորցնել։ Բայց ընտրված падգամավորը շատ կոնկրետ ասել էր երբ դարձակ այդ մարզի մտահոգ հիշում եք Գեղարքունիքից ընտրված падգամավորը եւ առհասարակ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իրավունք չունի խոսալ ստից եւ կեղծիկից, որովհետեւ քաղաքացիական պայմանագիրը հանձինս Նիկոլ Փաշինյանի արդեն շատ երկար տարիներ հանդիսանում են ստի եւ կեղծիկի մարմնավորում եւ մեր ամբողջ հասարակությունը դրա մասին շատ լավ գիտի։ Այդ մարդիկ ուղղակի ոչ մի բարոյական իրավունք չունեն։ Մենք հիմա շատ կոնկրետ հարց ենք բարձրաձայնում, որը ոչ միայն վերաբերվում է մեզ եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, սա վերաբերվում է մեր ամբողջ ժողովրդին, սա վերաբերվում է ամբողջ Հայաստանին, որովհետեւ նայեք, բացի նրանից, որ այս մարդիկ Ադրբեջանը ներխուժել է Հայաստանի սուվերեն տարածք, դիրքեր են դրել, նաև նրանք ամրաշինական աշխատանքներ են կատարել։ Դա տեղի է ունեցել 2025 թվականին, հուլիսի 31-ի դրությամբ այս ներխուժումները չեն եղել եւ կոնկրետ ջերմուկում օգոստոսի 9-ի դրությամբ եղել են արդեն։ Այսինքն այդ ամբողջ խաբեությունը Նիկոլ Փաշինյանի, որ մենք գնում ենք Ամերիկայում խաղաղություն ենք կնքում թրիփը եւ այլն, նա խաբել է Դե համաձայնագիր ստորագրումը չեն կապում, մենք կապում ենք, սա զիջումներ են, սա հերթական ներխուժումն է Ադրբեջանի։ Նիկոլ Փաշինյանը սա գաղտնի է պահել ոչ միայն հայ հասարակությունից, այլև ամերիկացիներից։ Մենք երկար ժամանակ հետազոտություններ ենք իրականացրել, ունենք արբանյակային լուսանկարներ, շատ պրոֆեսիոնալ աշխատանք է կատարվել, անհերքելի փաստեր ենք ուղղակի ներկայացնում եւ ես հետամուտ եմ լինելու եւ մեր քաղաքական նախաձեռնությունը հանձինս մեր ղեկավարի պարոն Թաթոյանի հետամուտ է լինելու, որ այս մարդիկ պատասխան տան։ Ինչի են խաբել, ինչի են հերթական անգամ թաքցրել ներխուժումները, ինչի չեն իրազեկել հասարակությանը, որ կատարվում է նման բան։ Պարոն Բարոնյան, ներողություն ասային ժողով կառավարություն հարցու պատասխանին եւ այս հարցը հնչեց իրավասու անձը պատասխանատու Սուրեն Պապիկյանը կտրականապես հերքեց կատարվածը։ Հիմա դուք նույն Սուրեն Պապիկյանին բերում եք արբանյակային այդ նույն նկարները, որոնք ասուլիսի ընթացքում ցույց են տվել, այսինքն նույն փաստարկները բերում եք նրան։ Մարդը հերքում է, ասում է նման բան չի եղել։ Ուրիշ ինչ լուծում կառաջարկեք, որ հստակ ապացույց տեսնեն հանրությունը հասարակությունը։ Դե նախ ասեմ նրանից, որ Սուրեն Պապիկյանը կարող է ինչքան ուզում է հերքել, բայց Սուրեն Պապիկյանը չի կարող ներկայացնել ոչ մի փաստ, որը հերքում է մեր փաստերին։ Հիմա ինքը սենց օթի մեջ, այսպես ասած, իրել երակողներ, խոսում է, ասում է դե տես բան չի եղել, չի եղել, մենք էլ ասում ենք շատ լավ, դուք ասում եք չի եղել, մենք էլ ձեզ ներկայացնում ենք կոորդինատները, մենք ձեզ ներկայացնում ենք արբանյակային լուսանկարները, մենք ձեզ ներկայացնում ենք անհերքելի փաստեր։ Հիմա Սուրեն Պապիկյանը եւ Պաշտպանության նախարարությունը, ընդ որում ես մի բան ուզում եմ շեշտել, սիրելի լրագրողներ, Պաշտպանության նախարարություն ասելով մենք նկատի չունենք մեր զինվորներին, որոնք առավոտից երեկո զբաղված են Հայաստանի սահմանների պաշտպանությամբ։ Ես համոզված եմ, որ այստեղ այս պատերի ներսում կան հարյուրավոր, հազարավոր հայրենասեր եւ իրենց գործը հարգող եւ իրենց ուսադիրները հարգող սպաներ եւ զինվորներ, ովքեր նույնպես գերի են այս վարչակարգի ձեռքում, ինչպես ամբողջ Հայաստանը։ Սա քաղաքական հարց է, սա իշխող ուժի քաղաքական պատասխանատվության հարց է, իսկ ինչ վերաբերվում է Սուրեն Պապիկյանի հերքումներին, Սուրեն Պապիկյանը հերթական անգամ սուտ խոսած, ինչպես որ միշտ սուտ է խոսում քաղաքացիական պայմանագիրը։ Պատասխանատվությունը ներողություն ինչպես պետք է լինի, որովհետև Սև լճի տարածքում էլ մենք ունենք օկուպացված տարածքներ։ Ոչ միայն Սև լճի տարածքում։ Կողմից Վայոց ձորի եւ այլ նորից Գեղարքունիքի այդ քաղաքական պատասխանատվությունը ինչպես պետք է։ Քաղաքական պատասխանատվությունը կարող է լինել միայն եւ միայն այս իշխանությունների հեռանալով, քանի դեռ Հայաստանի իշխանությունները այս մարտիկ են, Հայաստանը կտոր իր տարածքները զիջելու է Ադրբեջանին, մենք կամանց սողացող պատերազմի զոհ ենք դառնալու եւ Ադրբեջանը ոչ միայն այս դիրքերի բարելավումը եւ դիրքերի առաջխաղացումը իրականացնել, նաեւ այս դիրքերի շնորհիվ Ադրբեջանը կարողանում այդ ամբողջ տարածաշրջանը պահել իր վերահսկողության տակ, միջպետական ճանապարհները, արոտավայրերը, գյուղերի միջև ճանապարհներ, այդ ամբողջ տարածքը մեր հայրենակիցները, այսպես ասած, ընկած են Ադրբեջանի ուղիղ դիտարկման տակ։ Այս մարդիկ ունեն շատ լուրջ անվտանգային խնդիր ապրելու եւ այս ստախոսները մեծ հաշվով գոնե
հստակ պատասխաններ տան, գոնե ընդունեն կոպիտ ասած ձեռի բռնել ենք գողության վրա, այսպես ասած Հայաստանի տարածքների, ասում են սուտ է։ Նայեք այս մարդկանց լկտիության աշճանը ու անպատկառության աշճանը։ Սոտքի հատվածում տեղի ունեցել առաջ խաղացում, առաջ են եկել ադրբեջանցիները, նոր դիրքեր են կառուցել։ Այո, ամբողջովին նշված է, ես կարող եմ ձեզ ցույց տալ։ Մենք ամբողջովին այս տարածքները, նայեք, այս տարածքները ասոլիսում մենք հնչեցրել ենք, հիմա էլ փաստերով, կոորդինատներով ներկայացնում ենք Սուրեն Պապիկյանին եւ նա այդ նույն էնտուզիազմով, որով որ կարկանդակ էր ուտում Նիկոլ Փաշինյանի այդ ավտոբուսի մեջ, թող նույն էնտուզիազմով փորձի փաստերով հերքել, բայց փաստերով, ոչ թե մերկապարանոց հայտարարություններ անի կամ իր քաղաքական ուժին բնորոշ լկտիությունը ցուցաբերեն, թող հստակ փաստերով հերքեն, մենք հստակ փաստերով եկել ենք, կոորդինատներով եկել ենք, դիրքերով եկել ենք, արբանյակային լուսանկարներով եկել ենք, սա փաստ է, Ադրբեջանը հերթական անգամ առաջ խաղացում է ունեցել մեր հայրենիքից եւս մի կտոր վերցրել է։ Պարոնյան, ՔՊ-ի падգամավոր Հրաչյա Միանշանակ։ ՔՊ-ի падգամավոր Հրաչյա Հակոբյանը սրա հետ կապված ասել, գնացեք Թաթույանի ձեռքը բռնեք, թող տանի ձեզ այդ տարածքներում հստակ ցույց տա։ Դու նման բան պատրաստում եք։ Ուրեմն մեկակներ բռնեք դա։ Ուրեմն ես կոնկրետ նախկին աներձակին պատասխանելու ցանկություն չունեմ, որովհետև իր քաղաքական տարամաչափը շատ փոքր է, որ միատենենք իրան անդրադառնանք։ Մենք հստակ ասում ենք, ձեռքը բռնելու մասին ընդհանրապես խոսակցություն չկա, թող իրանք իրար ձեր բռնած գնան կանգնեն այնտեղ ու հերքեն։ Մենք փաստերը նորից եմ ասում, ներկայացնում ենք, կոորդինատները ներկայացնում են, կավելացնելու բան չունենք, բայց հետամուտ ենք լինելու, ստիպելու ենք ուղղակի այս մարդկանց, որ իրանք պատասխան տան։ Իսկ մի բան էլ հարցնեմ, այդ ամրաշինական աշխատանքները ենթադրվում են ու շինարարական, ինժեներական աշխատանքներ։ Դրանք կարող էին լիվել տարածքում ապրող բնակիչների աչքերից, այսինքն եթե մենք գնանք տարածքի բնակիչների հետ զրուցենք, նրանք տեղեկացված կլինեն, թե դա թաքուն է արվել, այսինքն ներքին ինչ-որ ճանապարհներ են կառուցվել, ներքին։ Նայեք, նախ այդ ամրաշինական աշխատանքները պարտադիր չէ, որ այդ տարածաշրջանի բնակչության բոլորի աչքի առջև լինեն, որովհետև հնարավոր է եւ անձեն աչքով չկարողանան օրինակ սահմանային գոտի գոյություն ունի, սահմանային գոտի ցանկում հնարավոր է որ անձեն աչքով որոշ մարդիկ չկարողանան դա տեսնել կամ ընդեղի բնակիչները չտեսնեն, բայց որ եղել է կամ փաստեր ընդեղի բնակչությունն էլ որոշ մարդիկ նկատել են արբանյակով էլ ֆիքսած կա, դա փաստ է, այսինքն վրիպել չվիրեպելու հարց չի, հիմա կարող է տարածություն գոյություն ունի, մարդիկ չկարողանան այնքան մոտիկ գան, որ անձեն աչքով տեսնեն ադրբեջանցիները ինչպես են ամրաշինական աշխատանքներ անում, բայց փաստը մնում է փաստ, կա օրերով գոյություն ունի, հուլիսի 31-ի դրությամբ ոչինչ չի եղել, օգոստոսի 10-ի դրությամբ նայեք արդեն մարտական դիրքը կառուցված է, իր հենակետերով, արևային պանելներով, ականանետերի համար նախատեսված խրամատներով, ամբողջը նրանք կառուցել են եւ սրանք ոչ միայն մարտական դիրքեր են, սրանք նաեւ այսպես ասած պլացդարմներ են հետագա հարձակման համար, եթե աշխարհակաղակական իրավիճակը ցույց տվեց, համոզված եղեք, որ Ալիևը այս դիրքերից առաջաշարժվելու եւ ամբողջ այդ տարածաշրջանը ուղի գնդակոծման տակ, ափի մեջ արինելու։ Եվ ես խնդրում եմ ձեզ, հարգելի բնակիչներ, մենք պետք է հետամուտ, մենք պետք է ամեն ինչ անենք, որ այս մարդկանց վերջիվերջո կանչենք պատասխանատվության եւ ստիպենք նրանց, որպեսզի նրանք սա ընդունեն, որտեղ սա նորից է պետք անհերքելի է, գոյություն ունի արբանյակ, որ անցնելով այդ տարածաշրջանի բոլորով ուղիղ լուսանկարները արել, ասա չեն կարող ուղղակի հերքել։ Կան կոորդինատները, կան նկարները, կան փաստերը։ Սուրեն Պապիկյանը նորից եմ ասում։ Կարկանդակ ուտելու էնտուզիազմը թողի մի կողմ, զբաղվի իր գործով, փորձի հերքել։ Եթե փորձեց չհերքեց, գոնե թող այնքան ինքնասիրություն ունենա, այնքան պատկառանք ունենա, այնքան հարգի ինքի իր պաշտոնը, որ ներողություն խնդրի ուղղակի մեզնից եւ հասարակությունից, որ հերթական անգամ կարծրել է։ Բայց ես համոզված եմ, որ այս մարդը շարունակելու է մնաց այսպես ասած իրաց ոճով գժի տեղ դնելը։ Բայց դա մենք թույլ չենք տալու։ Մենք հետամուտ ենք գնալու, սա ամենակարևոր անվտանգային խնդիրն է։ Սիրելի լրագրողներ, ինչ է ստացվում։ Այս մարդիկ 2020 թվականին պատերազմ, 21 թվականին տարածքներ հանձնեցին, 22 թվականին հանձնեցին, 23 թվականին հանձնեցին, 24 թվականին հանձնեցին, հիմա 20 ամեն տարի տարածքներ են հանձնեցին։ Կտոր ուղղակի Ադրբեջանը առաջ է գալիս Հայաստանի տարածքներով, իսկ այս մարդիկ բանում են ասում են սուտ է, ինչ ասում։ Սուտը իրաց ամբողջ քաղաքական գործունեությունն է։ Ես խնդրեմ այս լուծումների հետ կապված, նաև ես ասեմ, որպեսզի մենք բնականաբար չենք պատրաստվում նմանվել այն պոպուլիստական ուժերին, որոնք միայն քննադատում են,
այլ նաև մենք հստակ ունենք լուծումներ, հստակ ունենք տարբերակներ, թե ինչպես կարելի է այս եւ բոլոր մեր անվտանգային խնդիրները լուծել, եւ ես կխնդրեմ մեր գործընկերոջը Փաշյան Վարդանին, նա ձեզ կներկայացնի 1-2 լուծման տարբերակ, որը հստակ կա մեր ծրագրում, որոնք թույլ կտան մեր իշխանության ոլորտում, այն դեպքում, երբ որ ժողովուրդը մեզ մանդատ տա եւ մեզ վստահի, մենք շատ հստակ, շատ արագ կարող ենք այս խնդիրները լուծել, ոչ միայն այս խնդիրները, այլ բոլոր անվտանգային խնդիրները։ Խնդրեմ։